Ողջույն բոլորին, ողջունում եմ ձեզ իմ YouTube-յան խոհանոցում։ Այսօր պատրաստում եմ գլոր գաթա, որի միջուկը կլցոնենք խորիզով, կարող ենք պոպոկ եւ բնդուկել ավելացնել։ Դե ինչ մեզ խմորի համար անհրաժեշտ է լինելու։ 700 գրամ ալյուր, այստեղ 3 բաժակ ալյուր է, 700 գրամ, 3 հատ ձվի դեղնուց եւ 4 հատ ձվի սպիտակուց։ Մի հատ դեղնուցը պահում ենք քսելու համար։ Ես օգտագործել եմ նաև շաքարավազ 150 գրամ, 250 գրամ թթվասերտ, կարող եք փոխարինել մածունով, եւ նաև 250 գրամ սառած կարագ։ Քիչ աղ։ Աշխատելու ենք ձեռքերով։ Մեզ պետք է խմորի մի քիչ աղանել, այսպես։ Բացում ենք խմորը մեր, վերցնում ենք կարագ սառած, թաթախում ենք խմորի մեջ և քերիչ օգնությամբ քերում ենք այն։ Ես այն նախապես սառցարանն եմ դրել։ Կարագ քերելուց հետո ալյուրը սկսում ենք շաղախել կարագի հետ։ Շաղախելուց հետո ես օգտագործել եմ փխրեցուցիչ, եթե օգտագործելու եք փխրեցուցիչ, ավելացնում ենք ալյուրին։ Եթե օգտագործելու եք սոդա, ապա ավելացնում ենք թթվասերին եւ հանգցնում ենք հացախով։ Եվ նաեւ ես ավելացնում եմ վաներին։ Ավելացնում շաքարավազի։ Հիմա դե ինչ։ Սենց մեր խմորը փխրեցուցիչով խառնենք։ Ցուն կոկում ենք եւ լցնում ենք այստեղ։ Մի լավ խառնելուց հետո ավելացնում ենք նաեւ թթվասերը շաքարի հետ։ Ավելացնում ենք մեր խմար։ Եվ խառնում ենք։ 4 հատված չկա եւ արդեն հավաքվում է խմորը։ Հանում ենք պատառը քաղը եւ սկսում ենք հավաքել գունդ։ Ես գունդը հավաքել եմ սեղանին։ Տեսեք, այսպես հապուկ խմոր է ստացվում։ Հավելյալ ալյուր ավելացնել պետք չէ։ Ինչքան կա, թողնում ենք այնպես։ Հիմա դնում եմ նույն ամանի մեջ, ծածկում ենք սրբիչով եւ սպասում ենք 20 րոպե, որպեսզի այն հանգստանա։ Ինչ մեր խմորը հանգստանում է, պատրաստենք միջուկը։ Վերցնում ենք ալյուր, շաքարավազ, հանում ենք իրար, այս զանգվածին ավելացնում ենք կարագ։ Ես մի քիչ հալածրել եմ այն, կարող եք նախորոք հանել սառնարանից։ Եվ սկսում ենք ձեռքերի օգնությամբ այն տրորել։ Վերցնում ենք խորիզը, փակում ենք ձեռքի ափի մեջ, մյուս մատով սեղմում ենք, երբ որ այն փխրվում է, այդ դեպքում ձեր խորիզը արդեն պատրաստ է։ Մեր միջուկը պատրաստ է, հիմա ենք թողնենք հանգիստ մի կողմ և կսպասենք խմորի հանգստանալու ժամանակին և կսկսենք արդեն պատրաստել այն թխելու։ Դե ինչ, մեր խմորը հանգստացել է, հիմա կսկսենք արդեն պատրաստել մեր գաթաները։ Տեղափոխենք այն սեղանի վրա, բաժանենք մեր խմորը 2 մասի, նայեք ինչպիսին է ներսում։
Մեկ այսպես կլորացնենք, ես պատրաստելու եմ 2 հատ մեծ չափի, կարող եք պատրաստել 3 հատ միջին չափի, մի քիչ ալյուրանը, բայց սևանը, և թե գրտնակի ուկնությամբ, թե ձեռքերի ուկնությամբ բացենք մեր խմորը, բացելուց հետո ավելացնում ենք մեր խորիզը, հիմա այնպես կիսում ենք 2 մասի, և տարածում ենք մեր ամբողջ կաթայով մեկը, այսպես տարածեցինք, հիմա հավաքենք, ծաղիկի պես հավաքում ենք, այստեղ փունջենք անում, որպեսի բաստողում չունենանք, ալուրանենք, պտտենք, ձերքերի օգնության բացում ենք, այն չափի, ֆորմայի չափի, որի մեջ որ թխելու եք, թխելու ենք 30-35 րոպե, 180-190 աստիճան ցերսուսի ջերմաստիճանի տակ. Ջերոցը դնելուց առաջ ձվի դեղնուցը խառնենք մեկ գդալ կաթի հետ և կսում ենք վրեն։ Երկրորդն էլ է պատրաստ, տեղափոխում ենք ջերոց։ Եվ դե ինչ, իմ գաթաները պատրաստ են, ես նույն խմորից նաև այսպիսի գաթաներ եմ թխել երեխային առաջարկելու համար, նայեք ինչ սիրուն են, միայնակ մի հատը տեղափոխելուց ջարդել եմ, որովհետև տակ եմ տեղափոխել, դուք այդպես չանեք, և նայեք ինչ գեղեցիկ գեղեցկուհիներ ունեք, պատրաստեք, հավատացում եմ, որ միանշանակ հեշտ ու արագ կստացվի և շատ համեղ կլինի, խորիզը կարող եք փոխանել ցանկացած չրեղենով, ընդեղենով, ինչով որ կցանկանաք։ Պատրաստեք սիրով, պատրաստեք մեկ ծուրախությամբ և կհանդիպենք շուտով, ուրացեք բաժանորդագրվել, նշել ձեր լայքերը, եթե հավանել եք, եթե չեք հավանել կարող եք դիսլայք նշել և նշել կոմենտներում ինչ կցանկանայիք պատրաստեի հաջորդը։ Ձեզ ցանկանում եմ բարի զատիկ, ուրախ զատիկ, թող այն լիություն, ջերմություն, ուրախությունով լի լինի և մի բաց թողեք այնպիսի պահերը, երբ որ տանանթանների և հարազատների հետ կարող եք հավաքվել մի սեղանի շուրջ։ Ցտեսություն, մինչ հանդիպում։